Բացենյակը բացեց իր դռները հենց այս պահին ու բարի առավոտ ու բարի լույսավետես Ֆորտունայի բոլոր հեռուստադիտողներին։ Բարի լույս մեզ շատ սիրելի հեռուստադիտողներ, շատ ուրախ ենք օրը սկսել կրկին ձեզ հետ եւ շատ ուրախ եմ երկար բղձալի կարոտալի այսպես ժամանակից հետո նաեւ կարոտել այս շատ ասեմ Անահիտին, այսպես մեր գզվարտոցներն էի կարոտել Անահիտ եթերում։ Մի խոսքով, հաճելի է կրկին քեզ հետ մտնել եթեր։ Ես չեմ մոռանում, շնորհակալություն։ Նոր եթերաշրջանում մենք այսեղ համատեղ առաջին եթերն են, այնպես որ բարի առավոտ ենք մաղթում ու բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր շչակերտավոր սիրում են իհարկե մեզ արձագանքել էկրաններից այն կողմ, չնայած որ ես կարողանում եմ լսել մեր հեռուստատոնային թե ինչ են ասում նրանք իրենց բնականներում, իսկ իմ գործընկեր դրանից միշտ բողոքում է, այդուհանդերձ նա ուրախ է այս համատեղ։ Չէ, Անահիտ ջան, ես չեմ բողոքում, ես այն մարդիկ, որ դրսևորում են տարօրինակ հակումներով, ես միշտ շփիտով վերապահումով եմ մտնում այն մարդկանց ընդհանրապես։ Շնորհակալություն, չափազանց բարի ես։ Նոր եթերաշրջանում մի քիչ բարության վեսացքի ինքներ։ Այո, այո, փորձեմ։ Այսօր 2017 թվականի հոկտեմբեր ամսվա 23-րդ օրն է, հարգելի հեռուստատողների 296-րդ օրն է տարվա, եւ տարվա ավարտին մնացել է քանի օր, Էդգար։ Մնացել է 69 օր, այսինքն տոներն են մտնում, ծախսերն են շատանում։ Լա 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 լա։ Այո, սիրում ես սամանորը։ Սիրում եմ։ Ես վերջերս մի դաժան փաստ հայտնաբերեցի, երևի դրան նպաստում են նաև երեխաները։ Հայտնաբերեցի, որ ժամանակը սկսել է սարսափելի արագությամբ գնալ։ Հատկապես նրանք օրը գրաֆիկը երևի թե շատ արագացնում են եւ հասկացա, որ նոր տարուց նոր տարի մի օրվա պես է անցնում, շատ արագ է ինձ համար սա ժամանակը անցնել, իսկ դա նշանակում է, որ շատ ավելի արագ ենք մենք սկսում ծերանալ, Անահիտ։ Չնայած ես քեզ ասել եմ, որ ես հավերժ եմ ապրելու, բայց ամեն դեպքում զգում ես, որ ժամանակը տարիք ավելանում է ամեն դեպքում։ Եղավ, հարգելի հեռուստատեղներ, հավերժ երիտասարդ Անահիտը եւ հավերժ ծերունի Էդգարն են այսօր դասամար աշխատելու։ Էդգար, նորություններով, տեղեկատվությամբ, երաժշտական ու հետաքրքիր ինֆորմացիոն հագեցած ամենադրական դրամատրություն փոխանցող տեղեկատվությամբ Բացենյակ ասում է բարի առավոտ, հարգելի հեռուստատողներ, եւ բարի մասին խոսելով միանգամից ներկայացնում ենք վերջին նորությունները աշխարհի կետերից։ Եվ գիտնականներ փաստորեն շնորհակում են իրենց ակտիվությունը ցուցաբերել։ Ուսամ այս անգամ բրիտանացի գիտնականները չեն։ Չէ, չինացի գիտնականներ։ Չինացի գիտնականներն։ Ինչ են արել չինացի գիտնականները։ Չգիտեմ ինչ են արել չինացի գիտնականները, բայց արդյունքում փաստորեն ապացուցել են, որ մեծ ազդեցություն ունի եղանակը, ջերմաստիճանը, սենյակային ջերմաստիճանը շատ կարևոր փոխհարաբերության մեջ է մտնում կարոտաբաղձության հետ։ Եվ նրանք կատարեն, այո, ուսումնասիրություն, 3 սենյակներում ապահովել են տարբեր աստիճանի ջերմաստիճան, մեկում ուրեմն մի քիչ ցրտոտ, 20, միջին 24 եւ տաք 28, եւ այն մարդը, որ համաձայնվել է մասնակցել այդ դիտափորձին, 3 սենյակում էլ նստել է եւ փաստորեն ապացուցել է, որ նա շատ ավելի կարոտում է այն սենյակում, որտեղ շատ ավելի ցուրտ է։ Այսինքն, երբ որ ցուրտ է լինում, ավելի սառն է լինում, մարդը ավելի շատ ուզում է կարոտել, ավելի շատ ջերմության, հոգեբանական ջերմության կարիք է զգում, որովհետեւ իզուր չէ երևի Անահիտ, որ մարդկանց մեջ լավ փոխհարաբերությունները համապատասխան ջերմության հետ, ասում են ջերմ փոխհարաբերություններ։ Իրականում փաստորեն դա իր մեջ ջերմություն է պարունակում։ Իսկ երրորդ սենյակում, հարգելի հեռուստատեղներ, որտեղ մեր փորձի մասնակիցներն են նստած եղել, պարզում է այն մարդիկ, ովքեր որ դրական հիշողությունների մեջ են գտնվել ու զուգահեռ կարոտել են ինչ-որ մեկին կամ ինչ-որ մեկի հետ կապված իրադարձությունները, ինքնստինքյան նրանց մոտ առաջացել է ջերմության երևույթը, ջերմության զգացողությունը, որովհետև երբ դու գտնվում ես սառը սենյակում, կարոտը ինքնին ավելի է արագանում, իսկ երբ գտնվում ես միջին ջերմաստիճանում, բայց եւ հաճելի հիշողությունների դաշտում, նշանակում է կարոտաբաղձությունը քեզ վրա ավելի լավ է ազդում։ Արի ողջունենք բոլոր նրանց, ովքեր այս պայմաններից հեռու են գտնվում, մաղթենք, որ նրանք շուտ ապույտ հասնեն իրար ու չկարոտեն այս կամ այն սենյակում։ Անշուշտ մի հանգամանք էր գա, որ ուղղակի շատ դա ինձ գրավեց, շատ հետաքրքիր այս ամբողջ պատմության մեջ, կուզեմ դա էլ հավելեմ։ Այն սենյակում, որտեղ շատ մարդիկ ավելի սկսել են կարոտել, կարոտաբաղձությամբ տարապել, այսպես ասած, այդտեղ ջերմությունը հասկացել են, որ ավելի բարձրացել է։ Այսինքն հենց անգամ ջերմությունը, իրենց ջերմությունը շատ ավելի ազդել է սենյական ջերմաստիճանի վրա, այո։ Հարգելի հեռուստատողներ, թող կարոտը ու առհասարակ հիշողությունները լինեն միմիայն հաճելի, նույն կարոտն էլ ձեզ բերի միմիայն հաճելի զգացողություն։ Սա Բացենյակն է, մենք չենք թողնի, որ դուք կարոտեք մեզ, որովհետև երաշտական կատարումից հետո անմիջապես վերադառնալու ենք ու ասենք, որ հետաքրքիրը Եթևում էր։ Արջևում է։ Ահ, արջևում։
Սիրելի հերոսադիտողներ, անցնում ենք առաջ եւ խոսում ենք մի շատ հետաքրքիր երևույթի մասին, որն է հայելին։ Հայելին շատ այսօր արդիականը շատ կարևոր է, հատկապես կանանց համար, թեև տղամարդիկ էլ, չէ՞, ասի թե խանգարող է, իսկ տղամարդկանց համար շատ կարևոր է հայելին մեքենա վարելիս, իսկ կանանց համար տանից դուրս գալիս։ Ամեն դեպքում մեր կյանքի ամենակարևոր բաներից մեկն է դարձել, անհրաժեշտ ատրիբուտներից մեկն է դարձել հայելին, իսկ հայելու պատմությունը գնում է շատ վաղ անցյալ, եւ պատկերացրեք, ոչ ավել ոչ պակաս մեր թվարկությունից առաջ 3000 տարի առաջ, եւ այն հայտնաբերել են հին Եգիպտոսում, հին Եգիպտոսում ապակիներ են ստացել, այնտեղ գտնվել է ապակու ամենահին նմուշները։ Բաղդադի մերձակայքում փչվել է ապակե գլան, որը պատրաստվել է, ինչպես նշեցի, մեր թվարկությունից առաջ 3000 տարի առաջ։ Հայկելի հարստադիտողներ, իսկ մենք ապակու ու մնացած այլ տարերի քիմիական երևույթների եւ պարզապես մեր կյանքում արդեն բաղկացուցի չհանդիսացող բոլոր բաղադրիչների համար շնորհակալ ենք նաեւ քիմիկոսներին, ովքեր տոնում են այսօր իրենց մասնագիտական օրը։ Ապակու մասին խոսելուց անդրադառնանք նաեւ այն կետին, թե երբ են սկսել եւ առաջին գործարանները երբ են հայտնաբերվել, որտեղ հենց աշխատում էին ովքեր ապակու կեագործները։ Դա 1635 թվականն է, ինչպես Էդգարը նշեց, ու Ռուսաստանի Դաշնությունը, իսկ երբ են սկսել ապակի փչել, դա արդեն մեր թվարկությունից առաջ առաջին դարում էր, եւ խոշոր հեղաշրջում դարձավ այս երևույթը ապակե գործության բնագավառնում։ Իսկ ահա բյուրեղապակին 17-րդ դարում մտավ Չինաստան, Չեխիա եւ Անգլիա, առաջին 3 պետություններն էին, որոնք սկսեցին արտադրել բյուրեղապակի զարդեր, նմուշներ եւ այլ ատրիբուտներ։ Ամեն տարի Մենդելեևի պարբերական աղյուսակից ընտրվում է 1 տար, գուցե նաեւ հենց ապակին, եւ այս տարվա տոնն էլ անցեկացում հենց այս սիմվոլի ներքո։ Իհարկե դեռևս մենք կհասցնենք հասկանալու, թե այսօրվա տարը որն է եղել, այդուհանդերձ ամեն տարի պարբերականից որևէ 1 տար ամեն տարի 1 տար ընտրվում է, եւ երբ ապակին առաջիններից էր, որի մասին սկսեցին խոսել, բարձրաձայն էր եւ մեծ շուկով տոնվեց քիմիկոսների օրը։ Շնորհավոր բոլոր նրանց, ովքեր սիրում են քիմիա, եւ հենց մասնագիտությունն էլ նրանց հեռու չի տանում հենց այս բնագավառից։ Այո, փաստորեն, այսպիսով նաեւ շնորհավորում ենք մեզ բոլորիս, որովհետեւ մենք բոլորս կապ ունենք քիմիայի հետ։ Ինչու, որովհետև հենց կանանց համար կարևոր է այդ օծանելիքները, ոչ միայն նաև կանանց համար, այս դեպքում նաև տղամարդկանց, բայց լվացքի փոշին նույնպես քիմիայի արդյունք է։ Մի խոսքով, մեր կյանքում շատ բաներ կան, որ կապված են հենց քիմիայի հետ, եւ դրա համար իսկապես պարտական ենք բոլոր քիմիկոսներին։ Ձեզ հաջողություն ձեր գործում, եւ թող որ ձեր հայտնագործությունների արդյունքում մեր կյանքը դառնա շատ ավելի հեշտ։ Հայկելի հեռուստատողներ, շատ ավելի հեշտ կյանքը դարձնելու համար պետք է նաև հասկանալ, թե այն ամենը, ինչը արտադրվում է, ինչը ներկայացում է հանրությանը, ինչից է սկիզբ առել։ Քիմիական երևույթների մասին խոսելուց ու քիմիկոսների օրվան անդրադառնալուց հարկ է նշել, որ առաջին անգամ այս միջոցառումը անցկացվեց ջրածին սիմվոլի ներքո, քանի որ այն պարբերական աուսիակում առաջին հորիզոնականում է գտնվում եւ առաջին տարն է։ Այնպես որ եւս մեկ անգամ ողջունելով անդրադառնում ենք արդեն հաջորդ մեր կետին, եւ տեսնում ենք, թե ինչի մասին է անդրադառնում, ինչի մասին է պեղել ու հայտնաբերել մեր գործընկերուհի Սուզանան Ալբանդյանը, ու թեման շարունակում է նա խոսելով հենց ինչի գործընկերուհի։ Այո, հաճելի է ցանկանալ։ Ես խոստանում եմ, եթերից դուրս եք ցանոթացել, իսկ եթե չես համբերում, հենց հիմա դու ցանոթացիր նրա հետ, իսկ նա ցանոթացել է քիմիայի հետ ավելի մոտիկից։ Սյուզաննա, քիմիան ճշգրիտ գիտություն է, որն ուսումնասիրում է նյութերի հատկությունների կառուցվածքի բաղադրության, դրանց փոխարկումների, ուղեկից երևույթների, փոխարկումների ժամանակ առաջացած նյութերի հատկությունների մասին։ Այն ժամանակակից բնագիտության կարևորագույն և ընդարձակ բաժիններից մեկն է, որն ընդգրկում է օրենքների, սկզբունքների, ինչպես նաև տեսական պատկերացումների մի համակարգ, որը նկարագրում է նյութերի փոխարկումները և տալիս դրանց բացատրությունը։ Եվ վերջապես քիմիան գիտություն է քիմիական տարրերի, դրանց միացությունների, ինչպես նաև այն օրինաչափությունների մասին, որոնց ենթարկվում են քիմիական ռեակցիաները։
զարմանահրաշ գիտություն, որի ծագման եւ քիմիաբարի բացատրության համար եղած կարծիքները բազմազան են։ Արաբերեն արդեն իսկ կատարված հին եգիպտական ղպտի երենով Սև հող, հին հունարենով խառնել եւ այսպես կարելի է այս շարքը թվարկել։ Քիմիայի մասնագետների վկայությամբ այսպիսիք բազմազան են։ Եվ այսպիսով հին աշխարհի ամենահին գիտություններից մեկը, որը տարբեր ժամանակաշրջաններում տարբեր կերպ է ընկալվել մարդկային հասարակության կողմից միաժամանակ կազմելով արդի գիտության բաղկացուցիչ մասը։ Այս գիտության ամենախոր արմատները մեզ հասցրին մինչև հին արևելքի ամենահզոր քաղաքակրթության գրող հին Եգիպտոս։ Մեզանից ավելի քան 4000 տարի առաջ հին եգիպտացիները զբաղվել են քիմիայով, զբաղվել են մետաղաձուլությամբ, ինչը եւս առանց քիմիական երևույթների խորը իմացության հնարավոր չէ։ Հին Եգիպտոսի քիմիական ավանդույթներից մեկը մումիֆիկացիան էր։ Տեղեկություններ են հասել նաև այն մասին, որ հին Բաբելոնում, Ասորեստանում, Չինաստանում, Հնդկաստանում եւս մարդիկ տեղյակ են եղել քիմիական երևույթների օգտագործմանը։ Հին Հունաստանում այս գիտության վերաբերյալ հետաքրքիր դիտարկումներ է արել բոլոր գիտությունների հայրերից մեկը՝ Արիստոտելը, եւ վերջապես անդրադառնանք հայկական լեռնաշխարին, որը եղել է ոչ միայն առաջավոր Ասիայի, այլև հին արևելքի ամենաուժեղ մետաղաձուլության ու մետաղամշակութային կենտրոններից մեկը։ Ալքիմիկոսների նպատակը հասարակ մետաղներից ազնիվ մետաղներ, ոսկի եւ արծաթ ստանալու բաղձանքներ, սա նույնիսկ քիմիաչիմացողներին անհավանական է թվում։ Քիմիան գիտական հիմքերի վրա է դրվել 16-րդ դարից սկսած եւ արդեն մինչեւ 20-րդ դարը հասել է իր կատարելագործման գագաթնագետին։ Այն հետաքրքիր է շնորհիվ իր մեծ հայտնագործությունների եւ մեծ ներդրումների, որոնք այս բնագավառում կատարեցին Մենդելեևը, Կյուրի ամուսինները, Ռեզեֆորդը եւ այլ։ Մենդելեևի բարբերական համակարգի հայտնագործումն իսկական հեղաշրջում էր քիմիայի պատմության մեջ։ Այսպիսով ձեր դատին հանձնվեց ևս մեկ մեծ գիտության պատմություն, առանց որի դժվար է պատկերացնել կյանքի շատ ոլորտների զարգացումը։ Սյուզաննան Ալբանդյան, բաց սենյակ։ Սիրելի հեռուստատեսողներ, այսօր ևս մեկ միջազգային օր է նշվում, և այն, ինչ եք կարծում, ինչին է վերաբերում։ Նույնպես դպրոցական առարկա է, իհարկե քիմիան գիտությունը։ Դու լսում ես պատասխանը հեռուստատեսողների։ Ոչ, այս դեպքում միայն դու ես լսում, այո։ Այո, ես միշտ լսում եմ նրան։ Շնորհակալություն, որ պատասենյակ մաք, շնորհակալություն, հարգելի հեռուստատեսողներ ջան։ Սիրելի ռեժիսոր Անահիտը խմել է վերջին հաբերը։ Շնորհակալություն։ Հա, ամեն ինչ նորմալ է Անահիտ ջան, ամեն ինչ շուտով կանցնի։ Ուզում էի նշել, որ քիչ առաջ խոսում էին քիմիայից, քիմիան նույնպես դասավանդում է դպրոցում, բայց մեկ ուրիշ առարկա էլ կա, դա գրականությունն է, և հոկտեմբերի 23-ը դպրոցական գրականության միջազգային օրն է։ Տոնն առաջին անգամ նշվել է 1999 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախաձեռնությամբ։ Տոնը հրճակվել է դպրոցական գրականության միջազգային ասոցիացիայի նախագահ Բլանշ Վուլզը։ 2005 թվականին այս տոնն արդեն պաշտոնապես հրճակվեց նույն կազմակերպության նորընտիր նախագահ Պիտեր Ջենկոն կամ Ջեկոն։ Այո, հարգելի հեռուստատեսողներ, հիմա մենք կպարզենք Էդգարը ինչպիսին է եղել դպրոցում, արդյոք ծուլիկ եւ այլն։ Դպրոցական գրականություն, Էդգար, եւ որ դու ձեր դպրոցի գրադարանից գիրք էիր վերցնում, քանի օր էիր պահում մոտդ։ Չէի դալիս։ Դամ ընդհանրապես չեմ վերցրել ես դպրոցը։ Իսկ ամենահետաքրքիր, չգիտեմ, գիրքը կամ ամենահետաքրքիր edge-ը, որ հիշում ես դպրոցական կյանքից, ինչի մասին էին Էդգար։ Դպրոցական տարիներին ես ավելի շատ կարդացել եմ հավելյալ գրականություն, ոչ այն ինչ որ դպրոցական թեմայով է տարվել։ Ես մտածել ուզում եմ ասել։ Այո, չէ, շատ եմ սիրել ես հեքիաթներ, շատ եմ կարդացել, գնում գրադարանից վերցնում էի ամենատարբեր երկրների ազգային, այսպես ասած, հեքիաթները։ Կարդացել եմ ուզբեկական, ղրղզական հեքիաթներ, ռուսական հեքիաթներ, պարսկական հեքիաթներ, հեքիաթները շատ սիրում։ Ես իմ ամենադպրոցական դպրոցական տարիներին կարդացած իմ ամենա շատ սիրելի գրքերից մեկը դա Շերլոք Հոլմսն է, դոկտոր Վատսոնի հետ նրա հետարքիր, այսպես ասած, գործակալի աշխատանքը, ինչ որ նրանք անում էին, շատ-շատ եմ սիրել,
Հենց այդ դիսկը։ Միչեւ հիմա այդ գործակալի աշխատանքը տպավորվել է ինձ թվում է քեզ մոտ արդեն։ Այո, շատ տպավորվել։ Կարծում եմ արժե ողջունենք մեր Լորեցի բոլոր այն գրադարանավարուհիներին, ովքեր ամենաշատն են առնչվում նաև դպրոցական գրականության հետ, ովքեր երեխաներին ներկայացնում են, իհարկե մանկավարժներն էլ այստեղ իրենց դերն ու նշանակությունն են, բայց այսօր շատ է խոսվում հատկապես նրա մասին, որ ծավալուն են այսօրվա դպրոցական գրականությունը, ավելի բարդ է գուցե, չգիտեմ, բայց յուրաքանչյուր երեխա, յուրաքանչյուր աշակերտ ու յուրաքանչյուր ուսուցիչ կարծում եմ կարողանում է գտնել ճիշտ մեթոդը ավելին փոխանցելու համար աշակերտին։ Իհարկե մեր հիշողություններում ավելի թարմ են հենց մեր ժամանակաշրջանի առաջերկրած դպրոցական գրականությունը եւ ավելի մատչելի նաեւ կարծում եմ։ Մեր ժամանակների համար թեև ամենամեծ հրամայականներից եւ վտանգներից մեկը դա գրականության թերցումն է։ Որովհետև այսօր շատ ավելի այլ ընտրանքներ ունեն, այն ժամանակ իհարկե բակային խաղերն էր, նաև զուգահեռ, բայց նաև այդ ծարավակարգիր կարդալու։ Իսկ այժմ կարծում եմ արդեն գաղտնիք չէ, որ մեզ համար արդեն մեծ ճշնամի է դարձել այս բնագավառում համակարգիչը, համացանցը եւ իրապես ծնողները պետք է վիճել այդ կարգը։ Ծնողները պետք է հետևողական, դու չես կարող ինձ հետ վիճել անա այդ։ Ես միշտ կարող եմ քեզ հետ վիճել։ Հարգելի հեռուստատեսներ, ես այն կարծիքն եմ, ես հիմա ասում եի, չէ, հանդիպում են ծերունին եւ երիտասարդը։ Իհարկե կարևոր մարդ կարդա, կարևորը տեղեկացված լինի, ինֆորմացված լինի, իմանա ինչի մասին, երբեմն ի՞նչ կապ ունի էլեկտրոնային գրականությամբ, թե գրքի գոտի հետ։ Անայ քո կարծիքով մարդիկ էլեկտրոնային գրականություն կարդում են։ Գրքի հոտը չեն ազգում, կարդում են Էդգար։ Չեն կարդում։ Կարդում են։ Մարդ չի կարող համակարգչի առջև այդքան նստել, եթե մարդ ընդունակի կարդալու մի ամբողջ գիրք, նա կարծում եմ շատ ավելի շատ մի քանի անգամ ավելի հեշտ է կարդալ հենց ամջապես գրքից, քան թե այդպես կարդալ, հետո զուգահեռ ինչ որ Facebook-ից notification է գալիս, ինչ որ մի բան է գալիս եւ մարդիկ կարդալ տալու են։ Բանջարդի Facebook տեփա հենց Էդգար։ Փորձիր։ Էդգար։ Անայ, դու կարող ես, դու կարող ես։ Էդգար, փորձիր կարդալ։ Անայ, դու կարող ես իմ հետ վիճել, բայց փաստը մնում է այն, փաստը որ իրապես չեն կարող մենք այնքան երկար կարդալ համակարգչով, ինչպես որ կարող են կարդալ գրքով, եւ մարդ իրապես այնտեղից կարող ես ինչ որ այսպես ասած հատվածներ կարդալ, ինչ որ գրքերից իսկապես լինել ինֆորմացված, ինչ որ առումով կարդալ խտացված ինչ որ մի աֆորիզմ այդ տվյալ գրքից, բայց ամբողջ գիրքը դժվար է կարդալ ամբողջ։ Մարդ երբ ուզում է ինչ որ բան իմանա, ինչ որ բան հասկանա, ինչ որ բանի տեղեկացված լինի, փնտրում է Google-ով եւ անմիջապես իմանում է։ Ոչ, նա կարող է կարդալ ինչպես գրականությամբ, ինչպես ճիշտ շփման գրքի հետ, այնպես էլ էլեկտրոնային։ Ինչեւ սա բավականին վիճերի թեմա է, ես ու Էդգար կարող ենք։ Մենք մի դասախոս ունեինք փիլիսոփայության եւ այո, նա շատ լավ ուսուցանեց մեզ սոֆեստության մասին։ Սոֆեստությունը դա հին հունական փիլիսոփայության ճյուղ էր, որտեղ մարդիկ պարզապես խոսում էին խոսալու համար։ Եվ նրանց համար նպատակ չէր ինչ-որ իմաստուն բան ասել, պարզապես նրանք սիրում էին խոսքով հաղթել, անդադ ասել։ Այս դեպքում ինիցիացիա սոֆեստություն եւ հիմա նայ դե կարող այսպես ասել եւ ասել ասանայի ջան, ի՞նչ ենք անում հաջորդում։ Խնդրում եմ հարգելի ռեժիսոր, այս բանին արդեն տեսախցիկներն աշխատեն ինձ համար, իսկ ես բարի առավոտ եմ ասում բոլորնից, ովքեր համաձայն են այն մտքերի հետ, որ մարդ երբ ցանկություն ունի ինչ որ բանի հասնելու, նրան ոչինչ չի խանգարի, ոչ էլեկտրոնային գրականությունը, ոչ էլ ճիշտ ու անկեղծ շփումը գրքի հետ։ Իհարկե հոգուս խորքում մտածում եմ, որ արժե շփումը, բայց դա այն հարցը չէ, որ սկսենք անընդհատ խոսել դրա մասին։ Էդգար Քոչարյան։ Իսկ հիմա 2008 թվականի իրադարձությունը, թվագողելու նոր փուլի մասին պետք է խոսենք դպրոցական գրականության, այնպես որ դպրոցական գրականության միջազգային ասոցիացիայի համակարգող Ռիկ Մալխոլանդը հայտարարում է, որ տոնն այսուհետ նշվելու է որպես 1-ամսյակ, այսինքն հոկտեմբերի 23-ից ներողություն սեպտեմբերի 23-ից հոկտեմբերի 23-ը, նույն տարվա հոկտեմբերին է նշվում դպրոցական գրականության միջազգային օրվա միամսյակը գրագիտության եւ կրթության ձեր դպրոցական գրականությունում նշանաբանով։ Իհարկե սա անցած տարվա մասին է խոսքը գնում, բայց ինչպես արդեն նշվեց, երամսյակը 3 տարին 1 այս նշանաբանը իր գործածության մեջ է մտնում։ Ակցիայի մասնակիցները հնարավորություն ունեն ավելի շատ դպրոցական գրականության մասին տեղեկացված լինել, ինչպես էլեկտրոնային, այնպես էլ հենց գրադարանների միջոցով։ Այնպես որ կարդացեք, եղեք մոտ գրքին, ինչ տարբերակ որ ուզում եք ընտրեք, ընտրեք ինքներդ ձեզ, դա ձեր սահմանադրական իրավունքն է։ Ինչպես ասես Էդգար, լավ ես։ Ամեն ինչ նորմալ է քեզ հետ։ Հուսան։ Դու կարող ես պատասխանել հարցերից մի քիչ հետո։ Վալիդոլի կարիք էի ես ուզում այս բանին։ Երաշտության կարիք ունես։ Այո։ Երաշտություն։
Սիրելի հեռուստատեսի տողները, ինչպես գիտեք, ես բազմաթիվ այսպես ասած սպորտային ոճերում բազում հաղթանակներում տարբեր, այս անգամ ես մասնակցեցի վետերանների միջազգային մրցույթում եւ վերադարձա այս ոսկե մեդալով։ Դուք գիտեք, որ իմ տարիքը շատ բարձր է, բայց ես միշտ թարմ եմ մնում եւ վետերանների այսպես նույնպես մրցույթում կարող եմ մասնակցել եւ ինչ երյուս մասնակցել։ Ասում եմ շատ մի երազ, իհարկելի հերստատողները չհավատացին քո խոսքին, որովհետեւ ամբողջ աշխարհը, ամբողջ հայությունը, ողջ լորեցիները հատկապես հպարտությամբ վերջին օրինին հետևում էին աշխարհում կարևորագույն միջոցառման մի առաջնության, որը տեղի էր ունենում Բուլղարիայում եւ վետերանների աշխարհի առաջնությունները մշամարտի, այստեղ լորեցի մեծանուն մարզիկը եւս մեկ անգամ մարզիկը եւ մարզիչը մարզիկը եւ մարզիչը, այո, եւս մեկ անգամ ապացուցեց, որ դեռ շատ-շատ հաղթանակներ, շատ-շատ մեդալներ այսպիսի ու այսպիսի փաստաթղթերով պետք է վերադառնա հայրենի մարս։ Ժողա Հովանիսյանն է աշխարհի 16-ակի չեմպիոն, իհարկե մենք խոսենք պարոն Հովանիսյանի հետ հենց հիմա, որովհետև մենք էլ պատիվ ունենք շնորհավորելու ձեզ մեր տաղավարում։ Բարի առավոտ։ Բարի լույսես։ Բարև ձեզ, շնորհակալություն մաղթանքների համար, կփորձեմ էլի ավելացնել իմ հաղթական։ Մենք դրան անհամբերությամբ կսպասենք, այսպեսի մի արտահայտություն կասում են տարիները կողքով են անցնում եւ այսպես կարելի է նաեւ ձեր մարզավիճակի առումով ասել, որ տարիները կողքով են անցնում եւ միշտ մնում եք հաղթական վիճակի մեջ։ Ինչն է պատճառը, կարող է դրա համար ինչ-որ գաղտնիք բացել։ Այդ տարիները ինձ համար միշտ այդ հիշողություններ են դառնում, արդեն ոնց որ հիմա էլ արդեն հիշողության մեջ կմտնի։ Մարզական գաղտնիք այն է, որ կապ չունի վետերանես կամ մարզիկես, պետք է անընդհատ դու քո մարզավիճակը պետք է պաշտպանես։ Առավել եւս, որ ասենք սպորտմենը, որ ասենք իր ասենք մինչև 35 տարեկանը ինքը իրան եթե լավ պահեց, ասենք նվիրված եղավ, լուրջ սպորտմեն եղավ, ինքը կարող է շարունակել դրանից հետո։ Ու անընդհատ սպորտը մնա։ Բայց եթե ասենք, որ ինքը մի քիչ ասենք իր ռեժիմ չի պահում կամ ամեն ինչն էլ կապ ունի, էլի որ ասենք տարիքի հետ չէ, որ ասենք մեծանում ենք ու քանի գնամ երեխա ենք դառնում, էլի ասենք ավելի է մեր մկանները ավելի է թուլանում։ Բայց այսօր ես ասում եմ, որ անտերի չի անցել իմ մարզումներս ու իմ այդքան աշխատանքս, որովհետև ամեն առավոտ քրտնաջան ես սպարապունքներ եմ անում, թեկուզ երեխանց հետ վազում եմ, դաժե ես մեր մայմեղ լեռն ենք, անընդհատ ընդեղ ենք պարսանում։ Ես իրանց հետ եմ անդա, թե կուզ ես մարսչական մոմենտով ասենք իրանց հետ հնարքներ ենք փորձեմ, մտնում եմ այդ հունի մեջ եմ մտնում, ու այսօր ես եթե ասենք երիտասարդների հետ էլ իմ մարզիկների հետ անընդհատ ասենք գոտեմարտեր եմ անում, զգում եմ, որ կարող եմ, որ դա իմ մոտ ստացվում է ինչ-որ մի բան ասու շնորհիվ այս էլ տված։ Ինձ թվում է պետք է մնացած երկրների մասնակիցները արդեն հույսը կտրեն մինչև ձեր 60 տարին լրանալ, որ 16 տարի անում մեջ դարձել եք չեմպիոն։ Հիմա կխնդրենք փակագծերը մի քիչ ավելի բացել, առաջնությունը տեղի էր ունենում Բուլղարիան, որ երրորդն էին, ովքեր էին ձեր մրցակիցներ, ովքեր էին մասնակիցները եւ ի վերջո ի՞նչ տվեց սա ձեզ հերթական անգամ, պարոն Հովանիսյան։ Մեծ անգամ ինձ համար շատ պատասխանատվությունը շատ մեծ էր, քանի որ մի հատ Ամերիկա բնակ Ժիրայր Քեքմեջան ունենք, ասենք այնտեղ համայնք է ինքը, Լորու համայնքի նախագաներ ինքը, եւ ինքը խոսք էր տվել, որ ես պետք է գամ անպայման, ես չգիտեմ իմացակ թե չէ, սանից առաջ մինչեւ իմ գնալս իմ անունով մրցաշարս տեղ անցկացեցի սպորտի պալատը, ինքն էր հովանավորություն արել, ասենք այնտեղ ես մեդալներ է բերել, սպորտային համազգեստներ է բերել, մի քիչ էլ մենք ստեղ իրան օգնեցինք, ու ինքը ոնց որ պարտադրեց, ասավ քո նման մարդ, որ ես գնում եմ ասենք դրսեմ, իրանք ինձ շատ լավ են դիմավորում, ոչ թե ինքը մենակ հայկական համայնքը, ես դրա համար շատ-շատ ուրախ եմ։ Հետո ինքը իրար հետ են թափ սպորտային մեկնաբան ունենք, Թաթևոսյան, Վարդան Թաթևոսյանը իրար հետ եկան, ոնց որ պատասխանատվությունը ինձ շատ-շատ եղավ, ու ես մի քիչ լարված էի նրա համար, որ այս տարի արդեն քաշային կարգեր փոխվել, 58 չկա արդեն, 8-ը քաշից սարքել են 6 քաշ, ստիպված 62 կիլոգրամ պետք է մասնակցեի, դեմի ես ասենք 58 կիլոգրամ եմ ունենում, իրանք էլ այդ 62 կիլոգրամի համար լամի բանել քաշ են գցում, ասենք ուրիշն են, ասենք մի 4 կիլո էլ ուրիշն են, ինձ հիմա արդեն մի 8 կիլոգրամի տարբերություն տալիս է, բայց թե այնպես շատ ուժեղ ոգով է ես տրամադրված,
Հետո գնացինք այնտեղ Արմեն Նազարյանն ունենք մեկ հրճակավոր ըմբիշ ունենք դասական ոճի ըմբիշամարտից օլիմպիական կրկնակի չեմպիոն մի անգամ երրորդ տեղ էլ աշխարհի բազմակի չեմպիոն Եվրոպայի ինքն էլ անընդհատ իմ կողքներ իր հետ այտենց Արտուր ունենք սաղ Եվրոպայի ասենք համայնքի նախագաներ ինքը ինքն էլ անընդհատ հետը այսպես բանեն որ իմացել են ասենք այտենց մարդ է եկել այնտեղ ու անընդհատ իմ կողքներն են շատ շատ էր պատասխանատվություն ու ես անընդհատ բաներ անում ասում էի մենակ աստված ջան ես մի մրցումներ մենակ չկրվեմ հանկարծ պատասխանատվությունը շատ է հետո սարս հետո ինչ կլինի կլինի ու գլուխ գովալու չի որովհետև ուժեղից ուժեղն է լեռնեմ դենդեղի մառավելությունն ուներ որ ասենք սաղ ինչ ճանաչում էին եւ մի բան ասենք իրանց չհավատալով են մտնում էլի ես էլի որ ասենք եղել ամենք ենք մասնակցել իմ մարզիկներն էլ եմ ես բան որ ասենք մի հատ տիտուլավոր մարդու հետ կպնում են, ասում են ենց արեք, որ խոսքի հավասարի հետ եք, դու ձեզ պետի չտեք դերագնահատեք, դե իրանք էլ ասենք մենք ասենք վետերանները հնենց է, որ արդենք մենք վարպետներ ենք, ոչ թե վետերաններ ենք, մենք էլ ընդեղ համարյա սովորելու բան չունենք, չնայած մարդը ինչքան մեծանում է էլի սովորելու բան ունի, բայց թե մանուկները բանը սաղ անցանց ենք։ Մնում է ով ինչքան ուժ ունի իրար։ Հա, այդ արդեն մեր մարզավիճակն է մնում, մարզավիճակս է շատ լավ է ես գ ու գնացի կարողացա արդարացնեմ ու դա քանի աշխատեցի։ Հետաքրքիր է մանրամասները, ինչ տարիքային է սկզբունքով է լինում, ամեն տարիքայինում ինչ քաշայիններ, քանի երկրների մասնակիցներ են։ Ուրեմն մասնակցում էին 53 երկրներից էին մասնակցում, բայց եղել է մինչև 80 երկրներից եղել մասնակցել։ Տարիքային խմբերն են, որ 35-ից արդեն մինչև 60 տարեկանները կոչվում են վետերաններ։ Այսինքն առաջ դրանից առաջ է մեծել էին բանը թույլ տալիս, այս տարի արդեն սահմանափակեցին մինչև 60 տարեկանը։ Փաստորեն կոտրվածներ էին եղնում, շատ ասենք մեծ պապիկներ գալիս էին մասնակցում են ու ասում էին, թե մի վետերանների առաջնությունը էլի գնանք մասնակցենք, բայց թե դա ինչ-որ խապուսիկ բաներ իրանց համար, անընդհատ նասիլկեքով տանում էին։ Դա համար իրանք իրանցից որպեսի է թերացնեն, այդ վնասվածները արդեն փոխեցին մինչև։ Իսկ տարիքային խումբնել 35-ից ասենք 40 տարեկա A դիվիզիոնը կոչվում, 40-ից 45-ը B, հետո դրանից 45-ից 50-ը C, հետո D, էլի 5 տարիքային, հետո 55-ից 60-ն է E։ Դուք արդեն E-ում եք։ Ես արդեն E-ում եմ, այս տարի առաջ անգամ փոխվեցի E։ Այդ խմբը մենք մասնակցում ենք։ Ու գալիս են օլիմպիական խաղերի մասնակիցներ, չեմպիոններ են գալիս մասնակցում։ Պարտվում են, օրինակ ունենք մենք մեր վրացի Կուրտանիցե ունենք, էլի բազում աշխարհի չեմպիոններ ա եղել, Եվրոպայի չեմպիոն, օլիմպիական խաղերի չեմպիոն, բայց երկու անգամ փորձել էր պարտվել էր։ Այս անգամ 7 կիլո ինքը քաշեր գցել, եկավ Իրանի ներկայացուցիչին եկավ 2-1 զորով հաղթեց եզրափակիչում ու ինքը շատ էր ուրախացել, դաժե դուրս եկավ ինձ ասում է լեգենդար իրար հետ նկարվենք, ասում դե ես ինչ լեգենդ, ասում դուք եք լեգենդ, շատ էր ուրախացել, որ ինքը չեմպիոն է դարել վետերանների մեջ, դե մի ուզում եմ ասեմ, որ ամեն մեկին չի հաջողվում, որ ասենք այդ տարիքում ինքը կարողանա իր այդ մարզական բան, դե շատ մարդիկ էլ կան ասենք ստեղ ասում եմ ինչի չեք մասնակցում, որ ասենք վաղտին եղել են աշխարհի չեմպիոն, դե դա եվ իրանց տիտուլներից են մի քիչ նման չեմ, որ ասենք մի են չի, դե ես գմես արդեն փորերները մեծացած բան, պարզավոր չեն կարա մասնակցեն, կարող աստեղ մի հատ անճանանչված ասենք Մարզիկյանի, որ Սահակյանք ասենք են վաղթ ոչ մի բանի չի ասենք, բայց իրա վիճակը լավ է, Սահակյանք պարապեմ է ու գալիս է, դե հնենց է, որ ասում է լավ է ուշ կամ երբեք, այս տարիքը մեր ասենք մարդիկ կան, թե կուզ մասնակցում են, թե կուզ մի հատ մեդալ էլ տանում են, դրանով մեծ ոգևորվում են։ Պան Հովանիսյան, ոնց են որոշվում և ինչպես որոշեցիք, որ պետք է գնաք, հենց այդ առաջարկն էլ, որը ձեզ արվեց, այդ ամենահիմքը, ինչ է հավիսաց։ Այս անգամ, թե ես սկզբից, ես հերթական անգամ էլի պատրաստվում էի, եսին որոշել եմ մինչև, եթե առողջություն ունենամ, մինչև 20 հատը որ կարենամ, հիմա ես բացարձակ ռեկորդագիր եմ, որովհետև սաղ ինձ արդեն դրանով ճանաչում են, դաժե ես չգիտեմ իմ այդ մրցումներից, այդ պատվանդանի վրա, որ կանգնում էի, կամ իմ գոտեմարտի ժամանակ, անընդհատ ասում են, որ 15-ի չեմպիոն եմ, հլա 16-ը ոչ եղել, բայց պատվանդանի վրա, որ կանգնեցի, արդեն ասեցին 16-ի չեմպիոն։ Ու ես այնքան լավ եմ զգում, որ ասենք սա աշխարհին ես ինձանով ես ճանաչում եմ տալիս, ու իրանք գիտեն, սենց գալիս են անընդհատ, դե գնանք նկարվենք ստեղ, կամ մի հատ ստորագրություն, այդ պահերով
Ես այս անգամ էլի տենց որոշել էի, որ պետք է գնայի, բայց թե որ ազգացի արդեն, որ իմ թիկունքը մեր մարդիկ կան, ասենք կանած, պարոն Կարապետյանը, ես ավելի ոգևորվեցի, ինքը ինձ ֆինանսավորեց, ու դրանով ես ուրախացա, բայց այդ ոնց որ դու ավելի ես ուժեղանում դրանով, բայց որ գալիս ենք ասենք, որ մինչև օրս ոչ սպորտի նախարարությունն է եկել, ոչ ասենք օլիմպիական կոմիտեից են բան, ոչ մի անգամ քույնը այս ոչ մի բան պետք չի ինձ, ֆինանսական ոչ մի բանից պետք չի, ոչինչ, բայց մի հատ քան քույնը դրոշ ենք բարձրացնում, ու աշխարհի ամեն ծայրում ասենք, ինձ պետք է ինչ, ինձ պետք է դրսի հայությունը պետք է բանան, կամ ինձ սովորական մարդիկ են, ինձ շատ սիրեմ, հարգեմ, ես շատ-շատ շնորհակալ եմ բոլորից, իմ ժողովրդից, պրոստե ես ես բարձր պաշտոնի այդ մարդիկ եմ պանանում, երևի իմ վրա իրանք, երևի ասենք ես մեղավոր չեմ, որստեղ վետերանների ասենք առաջնություններ չեն անում, հավաքական չեն անում, բոլոր երկրները մանում են, իրանք ինձանով ասենք փող չեն աշխատում, կամ այդ հավաքականի մարզի չէ, բայց ես դրանով ինչ մեղք ունեմ, ես շատ ժամանակ, եթե և մի 10 անգամ էլ ես իմ հաշվին եմ գնացել, ես իմ ընտանիքին նեղություն եմ տվել, մի անգամ տղա Ժիրայ Հովանեսյանը էլի բոլոր դե գիտեք ասենք սպորտմեն եղել օլիմպիական խաղերի մասնակից, ասավ դե պապճան, ասավ ուզում ես մի գնա, ես իր վրա ջահին, ասա, ասա տղա ջան, հենց մնանք ամեն տարի մի անգամ գնում եմ ես հանգստանալու, ես էլ իմ հանգստությունն է, այդ է, հենց մի ընտրություն, բայց ես գիտեմ, որ ինչ որ արել եմ իմ ազգի հիմար եմ արել, ես գնացել եմ, միշտ ամեն անգամ ասել եմ, գնամ հասնեմ, կարողանամ հաղթեմ, այդ ամենավերին աստիճանի, որ բարձանում ես, դա ինձ համար մեծ ուրախություն է։ Ընդունեք մեր խոնարհումը, ձեր մարդ տեսակի համար իրապես դա մեծ արժեք է, առանց որից է բանի պարզապես գնալ և հայկական դրոշը բարձրացնել ի լուր, ի տես բոլոր աշխարհի։ Փաստորեն ես ևս մեկ անգամ համոզում եմ, որ հոգեբանական առավելությունը շատ մեծ կարևոր գործոն է սպորտում։ Մի քիչ խոսենք ձեր սաներից, ունենք այնտեղ հաջողություններ սաների բնագավառում։ Այս տարի երիտասարդների առաջնությունում Հովհաննես Մաղաքյան ունեմ, 100 կիլոգրամ քաշային կարգում, երկրորդ մրցանակակիրը դարձավ Եվրոպայի առաջնությունում, դե ինքը մի անգամ էլ եղել, այտենց տասնյակ երեխաներ ունեմ, որ աշխարհի Եվրոպայի մրցանակակիրներ ունեմ, դրանց հետ միասին ասենք տվասա եղել օլիմպիական խաղերի մասնակից, արդեն ասեցի, ու դրանք այդ երեխեք է իմ ուրախությունն են, որովհետև ես ինչ որ կարողանում եմ տալիս եմ, ասենք չնչին աշխատավարձը մեր աշխատավարձը, մի ասենք ինձ մեկ էլ ասենք մի հատ սկսնյակ մարզի չին հավասար եմ բանանում էլի, այտենց չի կարելի, ասենք եթե իրանք ինձ մի քիչ բարձրան են սկսնյակն էլ կձգտի որ կա, որ թե որ ասենք ինքն է կա մի քիչ ասենք ավել աշխատավար ստանա, բայց ոստեղ տարբերություն չկա, իրանք նայում են, թե ասեն ընկեր ժորան ասենք սկանա ստանան, մենք էլ նույն ձևել իրան բանի տեղ չեն դնում, մենք էլ չենք բանանում, այդ տարբերությունը պետք է լինի, լավի ու վատի պետք է տարբերություն դառնի, պետք է գնահատվենք։ Լավ է, որ գոնը մութ ու անտեսված երևույթների կողքին կան նաև հրաշալի առիթներ, և այդ հրաշալի առիթը ևս մեկ անգամ դուք ապացուցեցիք համայն հայությանը։ Ես հիշում եմ, որ ընդամենը 3, հա, մի քանի օր առաջ ներողություն, մի քանի օր առաջ, երբ Զվարթնոց օդանավականում նաև մեր լրատվական խումբն էր դիմավորում պարոն Հովանիսյանին, հպարտությունը դիմավորողների ոգևորությունը պարված էր նաև ձեր համեստության մեջ։ Մի քիչ կիսվեք զգացողություններից, երբ արդեն հարթակում եռագույնն էր, իսկ արդեն Հայաստանի սահմաններից դուրս ձեզ սպասող հայությունը։ Ինչ զգացողություն է։ Ճիշտ ասած, ինձ համար մեծ անակնկալ էր, ես չէի սպասում, որ սենց ասենք սենց մեծ շուկով ինձ կդիմավորեն, շատ-շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորից, ովքեր որ եկել էին մանավանդ, ասենք գիշեր, ուշ ժամը, ժամը 3-ն, անցե ժամը 4-ի կողմեր, մեր մարդիկ իրանց անուշքունը կտրած եկել էին, շատ-շատ մեծ զգացողությունների մեջ ընկա, ինչ ասեմ, սա ես է շնորհակալ, տենց ասենք այդ աժուտաժը, որ եղավ ընդեղ իմ սաներն էին, ասենք տղասերը տենց, պարոն Կարապետյանի ասենք տաշիրի տենց, մարզպետանից էին, բոլորը ինչ որ մի բան սենց նկատի ունենալով եկան լավ ձևով ինձ դիմավորեցին, մի էլի եմ ասեմ սա այնքան ասենք դրամական բանը չէ, ինչ որ քու այդ ազգի, ինչ որ դու ազգի մարանում ես, ինչ որ քեզ գնահատում են, դա համար շատ-շատ շնորհակալ եմ բոլորին։ Ինչ կմաղթեիք մեր հեռուստադիտողներին։ Ուրեմն կմաղթեի միշտ լավ ուրախ եթերներ թողեր ունեն,
դխրություն չլինի, ասենք այդ առիթներով չլինի, միշտ ամեն անգամ մի հատ որևէ մի բնագավառ է, մի հատ լավ, ասենք մարդերն է, ասենք մեր ազգից, դրան միշտ ներկայացնենք ու դրանք բոլորը նորություններ ունենք, ասենք այնենց ենի, որ ասենք ոնց որ ես եմ, ասենք տենց աշխարհահռչակը, տենց բաներով, տենց աշխարհահռչակը, տենց մարդիկ կան, այդ ձեր ստուդիան կան ու դրանց միշտ լուսաբանեք, ինձ համար է շատ շատ շնորհակալություն ձեզ նմանապես մեր շնորհակալություն ընդունելու համար։ Իհարկե, լինելով ձեր ժամանակակիցը, լինելով նաև այն մարդիկ, ովքեր պատիվ ունեն ներկայացնելու այն իրադարձությունը, որը ցնցել էր աշխարհը ու 16 անգամ շարունակում է ցնցել, իհարկե դա միայն ձեր հպարտության հարց է։ Եվ չունենք, չէ՞, նմանատիպ կա ինչ-որ մեկը, որ 16 անգամ անընդմեջ շահել է։ Աշխարհում չկա։ Այնպես որ լեգենդար, այո, մեծ պատճառ ունենք։ Պարոն Հովանիսյան, ձեր խոսքը իհարկե նաև այն մարդկանց, ովքեր հերոս են սպորտից, այն մարդկանց, ովքեր ինչ-ինչ հարցերով, դե լավ, կարևոր չէ, պետք է կարևորել նաև մասնակցությունը, յուրաքանչյուր անձի ձգտումը, հենց տարբեր հարթակներում բարձրացնելու երագույնը նաև սպորտում, ձեր սաներին ինչ կմաղթեք ու այն մարդկանց, ովքեր նախ բոլոր մարդկանց ես կուզենայի, որ սպորտով զբաղվեն, այսօր ասենք կյանքային անենց, ասենք պայմաններն են չեն, բայց թե սպորտով բոլոր դեպքերում պետք է սպառվեն, որ իրանք առողջ լինեն, նու ամեն մարդու չի ի վիճակվեն, որ չեմպիոններ դառնան, այո, եթե սպորտի մեջ իրանք կոպվում են, ուրեմն լավ մարդ են եղնում, դաստիարակվում են, հետո ասենք հետագայում ասենք բանակի խնդիր անգնեմ, իրանք ուժեղ են, ուժեղ տղաներ են ունեմ, շատ հեշտությամբ են իրանք հետ, իրանց տարիներ են դեղ անցկացնում, այսօր մեր երկիրը նենց, ասենք նենց պայմաններա, որ անընդհատ պատերազմի մեջ ենք, եթե ուժեղ չենք, ուրեմն չեն քաղտի, այդտեղ էլ ա, մենք մեր երեխեքին մենակ այդ չի, անընդհատ մենք այդ հայրենասիրական ոգով ենք մենք իրանց, ասենք երեխեք ջան, պարտադի չի, որ ասենք չեմպիոններ դառնաք, հազար ես մեկնա, պետի համ տաղան դեղնեք, տաղան դնելա քիչա, դրա հետ պետի ոգեպես է շատ ուժեղ եղնեք, պետի համարձակությունն ամենաշատը, հիմա ասենք կնում ենք, կռվենք, կնում, բոլորն են խառնվում են, վետերանել են խառնվում, ասենք ընդեղ ճահելներ, ինչ տարբերություն, այս վետերանները չգնացին, այս մեր ապրիլյան, այս պատերազմի ժամանակ հլա իրանց կյանքները զոհ տալով, էլ դուխ տալով մեր այդ ճահելներին, մեր սալդատներին, բոլորս կանեցինք, այդ նույն բանն է սպորտն, բոլորով պետք է կանենք, որ կարողանան քաղտենք։ Եթե ես պրոստ ես… Ինչ նպատակներ ունեք։ Դե նպատակը սենա, որ ասենք ամենակարևորը առողջ լինենք, ամենակարևորը ամենամեծ բանը, եթե որ կարողանամ ասենք 20 անգամ չեմպիոն դառնամ, դա ինձ համար շատ-շատ մեծ կլինի, եկել իմ նպատակները, որ մի հատ գոյնա, մի հատ կարողանամ աշխարհի չեմպիոն դառնամ, իմ երեխեքից իմ ունեմ, տենց տաղանդա, որ երեխեք ունեմ, բայց ես զգում եմ, որ շատ-շատ դժվար է, որովհետև այդ պայմանները հլա չունենք, որ կարողանանք, օրինակ եթե ստեղծենք, ասենք մի հատ, որ առանձին մի հատ զալ ունենանք, մի հատ ավելի հոյակապելի, մի քիչ նեղ պայամբրսման ունենանք, ամենց մեկի հովանավորներ ունենանք, որ կարողանանք միջազգային մրցաշարերի գնանք, այն վաղ արդեն խոստանում եմ, որ կարող ենք աշխարհի չեմպիոն պատրաստենք։ Մենք հավատում ենք ձեզ, ձեզ հավատում ենք նպատակներին, այո։ Մեր հյուրն է լեգենդար, ես կարող եմ հենց այսպես անվանել ու շատերը կարող են նրան այդպես անվանել, լեգենդար Ժորա Հովանիսյանն էր մեր տաղավարում, շնորհակալություն, որ այսօր այստեղ եք ձեր տանք ժամանակից։ Մենք համոզված ենք նաև, որ պարոն Հովանիսյանը դեռևս 20-20-ակի չեմպիոն է լինելու, դարձյալ գտնվելու այստեղ, այս տաղավարում ու Ֆորտունայի եթերում, մենք պատիվ ենք ունենալու նրան շնորհավորելու։ Շնորհակալություն, իսկ դուք մնացեք Բացենյակ ուղեկցությամբ։ Սիրելի հեռուստադիտողներ, եկավ Տատիկի դեղատոմսի պահը և սիրելի տատիկը այս անգամ մեզ համար շատ-շատ լավ խորհուրդներ ունի տալու և նա առաջարկում է, ինչ կարող ես ցույց տալ։ Այո։ Անայ, չես արարել բերես հետը ծող։ Այո։ Թե ինձ կտրես, մաս-մաս անես, ինքդ պիտի արցունք թափես։ Այո։ Այսօր սոխն է մեր գլխավոր հերոսը Տատիկի դեղատոմսում և փաստորեն նա շատ-շատ օգտակար բաներ ունի, սիրելի հեռուստադիտողներ։ Օրինակ ես մինչև կասնեմ հիմնականին, սոխը գիտեմ, որ նաև օգտակար է ատամներին, այո։ Այո։ Ես փոքր ժամանակ կանաչեղեն չեմ սիրել, սոխ չեմ սիրել և դրա համար շատ վատ ատամներ եմ ունեցել թույլ։
բայց օգտակար է։ Առհասարակ, քանի որ ատամները եւս հանդիսանում ոսկրային համակարգի մեջ են մտնում հարգելի հեռուստատողներ, հոդացավերը ովքեր որ ունեն, դա նրանից է, որ նրանք փոքր տարիքում ավելի քիչ քանակությամբ են սողքերել։ Առհասարակ սող չպետք է ուտել շատ, ասենք օրվա մեջ մի քանի անգամ։ Այսինքն շատը կարող է։ Պետք է ուտել, այո, շատը կարող է։ Վնաս չի կարող տալ բնականաբար, բայց ավելի գործուն է քիչ-քիչ եւ հաճախակի տարբերակ։ Այսինքն դու կարող ես ամեն օր ուտես, բայց ընդամենը 1 շերտ սող։ Ոչ ավել, ընդհանրեն շերտի սոխի 1 շերտը կարող է բավական լինել օրվա տվյալ պաշարի համար։ Եվ այնիջի համ որպեսի անդրադառնանք բուն թեմային, կոնկրետ տեսենք տատիկը մեզ ինչ է խորհուրդ տալիս։ Դա մեր կարծիքներն են, այո, շատ կարևոր է հոդացավերին օգտակար լինել եւ այլն։ Մի խոսքով սրտանոթային համակարգի օգնական է մեծ սոխը, ոչ թե մեծ սոխը, այլ մեծ օգնական է սոխը։ Մեծ սոխը թե փոքր սոխը, Էդգար։ Փոքրիկ սոխից բռնացած մինչև մայր տատիկ սոխը։ Այո, բոլորը ընտանիքով օգտակար։ Այո, Չիպոլինոյի ընտանիքը։ Այո։ Սրտանոթային համակարգի օգնական թրոմբի առաջացմանը խոչընդոտող եւ այդպիսով սրտային նոպաները կանխարգելող ամենալավ բնական միջոցներից է։ Այո։ Այն նաեւ իջեցնում է արյան մեջ խոլեստերինի մակարդակ, ահա թե ինչի կարիքը շատ-շատ ունենք մենք, հատկապես գիրանալու հակում ունեցող մարդիկ, ես օրինակ երբեմն զգում եմ որ հակում է գալիս եւ ասում են որ խոլեստերինի մակարդակը գուցե բարձրանալու մեջ, մի առ այդպես։ Պաստորեն սոխը նաեւ շատ օգտակար է եւ բարելավվում է էրիթրոցիտների բջջաթաղանթի ֆունկցիան։ Սա նշանակում է, հարգելի հեռուստատողներ, եթե կան լայնացած երակներ, եթե կա տրոմբի վտանգ, եթե կա խոլեստերինի նկատմամբ հակում, յուղոտ պատառներ ուտելու սեր, ուրեմն պետք է սննդակարգում ունենալ նաև սող։ Պետք է սննդակարգում ունենալ նաև սող զուտային պատճառով, որ այս փոքրիկ հրաշքը, հարգելի բարեկամներ, կարող է ավելի ամուր դարձնել մեր ոսկրային համակարգը։ Հա, խոսքի սկզբում մենք նշեցինք, որ ատամները եւս առողջ են լինում, եթե փոքր ժամանակ օգտագործում ես սող։ Սա օգնում է, որպեսզի մեր հոդերը, մեր ատամները լինեն ամուր, լինեն առողջ, եւ եթե ոսկրային համակարգը որպես շարակցական հյուսվածք որոշակի խնդիր ունի, դա նրանից է, որ դուք ամեն օր սող չեք օգտագործում։ Իհարկե սեզոնով պայմանավորված կարելի է ուտել ինչպես գլուխ սող, այնպես էլ կանաչ սող։ Հիշեք, որ սոխն ունի ավելի շատ սննդարարհատկություններ, քան սխտորը, որովհետև սխտորը, եթե երբեմն արգելքներ ունի, ապա սոխը այդ արգելքները չունի։ Այո, եւ պաշտպանություն քաղցկեղից 21-րդ դարի ամենա, այո, մեծ վտանգներից մեկը, որ սպառում է շատ-շատ այնա քաղցկեղն է, եւ իմացեք, որ այս հարցում նաեւ սոխը օգնության է հասնում եւ ուշադիր կարդայից հետ անահիտ։ Սոխի չափով օգտագործումը իջեցնում է քաղցկեղի որոշ տեսակների առաջացման վտանգը։ Ներառյալ կարթա, ավիների, ըմպանի քաղցկեղի, նաեւ չափավոր ասելով գիտնականները սովորաբար նկատի ունեն օրական 1 սոխը։ Այո, ահա, այսպեսի խորհուրդներ է տալիս տատիկը։ Ուզում եք ուտել սոխը։ Այո։ Դե ինչ, հարգելի հեռուստատողներ, այս պահին մեր գործընկերուհի Սյուզին պետք է թրեյն էստաֆետը փոխանցենք, որովհետև նա էլ պեղել ու հայտնաբերել է, թե ինչու պետք է ուտել սոխ։ Մի քանի պատճառ սոխ ուտելու մասին։ Արաբ բժիշկները սոխը որակել են իբրև քնի իշխան։ Արաբական բժշկության մեջ սոխը համարվում է բուժիչ, հականեխիջ եւ հանդարտեցուցիչ բանջարեղեն, որի շնորհիվ օրգանիզմը զերծ է մնում քաղցկեղի որոշ տեսակներից։ Թե ինձ կտրես մասմասանես, ինքդ պիտի արցունք թափես։ Սոխը ոչ միայն արցունքաբեր հատկություն ունի, այլև ամրացնում է ոսկրերը։ Եթե սոխը կեղևելուց 1 ժամ առաջ պահեք սառնարանում, ապա կեղևելիս չեք արտասվի։ Եթե ուզում եք սոխը արցունքահոսություն չառաջացնի, կտրելիս դանակը թրջեք սառը ջրով, մաքրելուց առաջ դանակը թրջեք աղաջրում եւ սոխի հոտը գրեթե կվերանա։ Սոխը տապակելուց առաջ թաթախել ալյուրի մեջ, դրանից այն կդառնա ոսկեգույն եւ չի այրվի։ Սոխը շատ օգտակար է շաքարախտով հիվանդների համար, որոնց խորհուրդ է տրվում օրական մի փոքրիկ գլուխ սոխ ուտել։ Սոխը նաև մարեասպան է աղիքների եւ բերանի համար, դնդերի առողջ պահպանման առաջին միջոցն է։ Ունի նաև այրյունը մաքրող հատկություն, այն կանոնավորում է մարսողությունը, իսկ սոխի հաճախակի օգտագործումը կանխարգելում է սրտանոթային հիվանդությունները։ Մազաթափության պարագայում սոխի հյութը շատ օգտակար է։ Սոխը շատ օգտակար է հարբուխի ժամանակ, սոխի հյութը նաև լավ խորխահան միջոց է։ Հյութը խորհուրդ չի տրվում ստամոքսի 12 մատնի աղիքի, խոցի, լյարդի, երիկամների հիվանդությունների դեպքում։ Սյուզաննա Նալբանդյան, Բացենյակ։ Սիրելի հեռուստատողներ, մեր վերջին բաժնում անդադառնանք այն անձանց, ովքեր ծնվել են հենց այսօրը, եւ ֆուտբոլի հպարտություններից մեկն է այսօր ծնվել, եւ նա է
ստիպել են հենց այսօրը 1940 թվականին, և նա իսկական անունն է Էդսոն Արանտիս դու Նասիմենտու։ Այո, ես թույի հետ կապ չունի, Նասիմենտուի հետ կապ ունի։ Պելեն իհարկե ոչ միայն հայտնի է ֆուտբոլազերներին, հայտնի է նաև սրճի սիրահարներին, որովհետև նա գուցե հենց սև հրաշքին սուրճին ձեռք տվեց իր մաշկի գույնով ու նաև հաղթական տեսակով, որովհետև ասոցացվում է, եթե ես չեմ սխալվում, առաջին գովազդներից մեկում ասոցացվում է Պելեի հնարամտությունը և սուրճի ուժեղ հատկությունները։ Ուժեղագույն հատկություններ ունի նաև պլաստիկ վիրահատությունը մարդկանց փոխելու պարագայում։ Պարզվում է, առաջին պլաստիկ վիրահատությունը 1814-ին է արվել Լոնդոնում։ Այսօրն է մահացել նշանավոր հայ կինոռեժիսոր Գրիգոր Գևորգի Մելիք Ավաքյանը, ծնվել 1921 թվականին, խորհրդային հայ կինոռեժիսոր և կինոդրամատուրգ, ՀԽՍՀ ժողովրդական արտիստ, ՀԽՍՀ արվեստի վաստակավոր գործիչ։ Հարգելի հեռուստատեսողներ, Ավաքյանը մասնակցել է հայրենական մեծ պատերազմին, թողել է մեծ ժառանգություն հայ կինոմատոգրաֆիայի շարքերում։ 1985 թվականին նա նկարահանել է Բոլորիս կողմից շատ սիրելի Խնձորի այգին ֆիլմը։ Հենց այս ֆիլմը նա դարձել է նրա այցեքարտերից մեկը։ Նա հեղինակ է նաև 1958 թվականին Ինչու է աղմկում գետի։ Նաև 20-ից ավել փաստագրական ֆիլմերի հեղինակ է։ Այո։ Նաև հայ ֆիլմի ռեժիսորն էր 1951-ից և այդ օրվանից ի վեր նա թողել է մեծ և իհարկե հսկայական ժառանգություն մեզ, ձեզ ու բոլորիս համար։ Այսօրը ծնվել են նաև միլիոնավոր մարդիկ, գուցե դրանց շարքում հենց դուք եք, ուզում ենք շնորհավոր ձեր ծննդյան տարեդարձը սրտանց։ Գիտեք, մարդ նշանավոր պարտավոր չլինելու շատերի համար, նա կարող է մի փոքրիկ ընտանիքի համար նա ընդամենը արժեք ունենալ, և այդ արժեքը լինի այնքան մեծ, որ իսկապես ամբողջ աշխարհը մի կողմ լինի, և այդ մարդկանց համար լինի այդ մեկը։ Այսինքն կարևոր չէ դու ինչքանով ես ճանաչված, ինչքան մեծ է քո ճանաչում մարդկանց մեջ, կարևոր է թե ինչ հետագիծ ես թողնում դու քո ետևից, և մաղթում ենք, որ իսկապես ձեր ապրած կյանքը մեծ հետագիծ լինի ձեր ընտանիքի, ձեր ընկերների այն հասարակության համար, որտեղ դուք ապրում եք։ Եվ գուցե հենց այսօր ծնվեցին այն փոքրիկները, ովքեր տարիներ դարեր հետո պետք է պատմության մեջ իրենց հետ կթողնեն, պետք է նրանք իրենց գործն անեն ու մնան հավերժ այդպիսի անունը։ Այո, ես այդ մի 100 տարի հետո ես կարդամ այսօր ծնված։ Դու դժվար կարդաս։ Երեխայի։ Բայց արի ողջունենք այն ընտանիքներին, ովքեր ու ընտանիքներում այսօր մանկան ճիչ է լսվել, բոլորին մաղթում ենք առողջ ու անհոգ մանկություն։ Մնացեք բարյավ, եթերում ձեզ հետ էին Էդգար Քոչարյանը և Անահիտ Կարապետյանը։ Հետևեք Fortuna-ի սաբաթ սենյակն է, փնտրեք մեզ www.fortunatv.am և Fortuna1TV-ի կհանդիպենք եթերում, լավ մնացեք ու ժպտացեք լայն ու հրաշալի ժպիտով։ Հաջողություն։